Ոչ մեկ չի Ուղեկցեք մեզ ռադիոտուն։ Մենք գնում ենք, ինչ ունենք վախենալու։ Ասում եք ավարտել ենք, ասում եք չեք ավարտել, նույն շարասյունը, նույն դրոշակը Ուրեմն ոչ մեկին չի արգելում, դրոշակով ման գամ։ Դե ձեզ չենք արգելում, չենք արգելում այս ուղղությամբ երթևեկել, խնդրեմ, երթևեկել։ Ես պարտավոր չեմ ամեն անգամ ձեզ լսեմ, ուղեկցեք մեզ։ Երթևեկել։ Տրամաբանեք, ոստիկանը արգելում է ձախ և ուղիղ երթևեկել, բացել է աջ ճանապարհը։ Տրամաբանեք։ Պարտավոր ես ենթարկելու Դրանց արեք, դրանց արեք, դրան միանշանակ ասա պատամին կլաշակ։ Խաչմերուկը չես կարգում, դու խաչմերուկը փակել ես։ Ուղղություն եմ ցույց տալու դեպի Ինձ այդ ուղղությունը պետք չի, վերևից դողում ենք, ներքև ենք այդ։ Ես ընդեղ եմ եղել, կես ժամ, մի ժամ է ձեզ բացատրել։ Որ մեզի վերև ասում են, դու չի թույլատրում, մենք էս ենք Ես բացատրեցի, ձեզ տարբերակներ առաջարկեցի, որ ուղղություն, որ համայնքներով չէ։ Ինչի համար։ Ինչի համար, պարոն, պարոն։ Ինչի պահանջ։ Այսենց վտանգավոր քաղաքացու կյանքին վտանգներ ստեղծելու համար։ Տեսուչի պահանջներին չենթարկվելու համար։ Բանալիները։ Հələ քաշում։ Չեմ քաշում։ Բանալիները ներկայացրեք։ Բանալիները։ Ինչ խախտում եմ արել։ Պարոն փոխգնդապետ, կարգավորմանը չես ենթարկում, Տեսուչը ինչ է կարգավորում։ Վտանգավոր իրավիճակներ եւ վարորդների Տեսուչը ինչ է կարգավորում։ Աջ ասում, գնաց։ Հա? Բանալի ներկայացրեք։ Ինչի համար։ Մեքենան ուրեմն Ինչի համար։ Բանալիները ներկայացրեք։ Ինչի համար։ Ում է վտանգ սպառնացել։ Քաղաքացիներ Ես ոչ մեկին վտանգ չեմ սպառնացել։ Այն մեքենաների վրա ես վարում։ Ինչ եմ անում։ Քաղաքացիների վրա ես վարում։ Քաղաքացիների վրա չեմ քշել, Բանալի ներկայացրեք։ Չեք կատարում մեր օրինական։ Ինչի համար, ինձ եթե Բանային հրապարակ ա, ժամանակավոր պահման վայր ա տալիս ձեղափոխ։ Խախտում կատարելու համար։ Վտանգ ստեղծելու համար։ Հիմա ներկայացնում եք բանալի ներկայացնում եք, ձեզ ոստիկանության բաժին օրինական պահանջ չկատարելու համար։ Մեր պահանջը օրինական է։ Հովսիսյան, թող ավտոն տանեն, իրեն թող։ Չէ, Յանիմին չեք Բանալի չտան, որ ընկերներս ավտոն Սրանով է տանում։